Armenian Soundscapes, Դուդուկ Զուրնանեյ, սա իմ դեբյուտային ալբոմն է։ Pomegranate Music-ի հետ համատեղ այդ ձայնասկավառակի վրա աշխատեցինք գրեթե 1 տարի, ուրախ եմ հայտնել, որ այն լույս կտեսնի շատ շուտով։ Այստեղ ընդգրկված 8 ստեղծագործությունները ավանդական ժողովրդականի և ժամանակակից գործիքավորման համատեղումներ են։ Գարագին Առաքելյանի Sunrise և Գրիգոր Առաքելյանի Ավետիս և Պար պրեմիերաներից զատ իմ ունկնդրին եմ ներկայացնում Արադինգ ջանի The Long Goodbye և Offering ստեղծագործությունները նոր գործիքավորմամբ։ Ձայնագրման աշխատանքները երկարատև էին, քանի որ մեզ էին միացել տաղանդավոր երաժիշտներ, ովքեր իրենց ներդրումն ունեցան այս գործընթացում։ Դուդուկի բազմաշերտ ձայնագրումը երկարացնում էր ձայնասկավառակի ավարտը, բայց վստահ լինելով, որ այն դուր կգա երաժշտասերուն կնդրին, մենք արեցինք դա։ Պատկերացրեք, թե սա ավանդական հայ ժողովրդականի, Քրոնոս Կվարտետի և Պիտեր Գաբրիելի յուրօրինակ համաձուլումն է։ Արմատներով հին Բայազետից եմ, սակայն ծնվել և մեծացել եմ Քարաղաղավառում, ներկայումս ապրում եմ Երևանում, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի շրջանավարտ եմ, ուսանել եմ Գևոր Դաբայանի դասարանում, բազմաթիվ միջազգային և հանրապետական մրցույթների դափնեկիր եմ, բազմաթիվ շրջագայություններ եմ ունեցել և հայրենիքում, և հայրենիքից դուրս, Իտալիայում, Գերմանիայում, Ռուսաստանում, Բորդանանում և այլն։ Եղել եմ ավելի քան 20 երկրներում, հատկապես տպավորիչ էր 2006-2007 թվականներին Ամերիկայի Միացյալ Նահանգներ ունեցած շրջայցս, որտեղ եղա Նյու Յորքում, Նոր Մեխիկոյում, Տեխասում, Վաշինգտոնում, Բոստոնում, աննկարագրելի էր Մասաչուսեթսի տան ելույթից հիշողություններս, պարտավորեցնող և ուզումնալից է, երբ ելույթ ես ունենում Էդվարդ Քենեդի և ևս 1000 հոգու առջև, ովքեր համակ ուշադրությամբ լսում են Կոդուդուկի երևեշները և ոտնկայս ապարում քեզ։ Այժմ Դուդուկ նվագարանը շատ պոպուլյար է, շատ ճանաչված է աշխարհով մեկ, և կա վտանգ, որ Դուդուկը կարող է կորցնել իր ինքնությունը, ինքնատիպությունը։ Ես փորձել եմ իմ ալբոմում ներկայացնել այնպես, որ հայկական ժողովրդական նվագարանը Դուդուկը հնչի և ավանդական, և ժամանակակից մեկնաբանությամբ։